Arsenabetisian, Jor Jean Barevzes, Dugis Bolor Janachumek. Yes, Michel Apostun Yerkutari, by Karelem Nahorchans Neridem, Hishumek. Yes, Valuza Betisana, Malengali, Michel Apostuna, and Jamanaki for Bolor Vahun Messerjiki Antai, Mengorumem Merge Sergin, Bites, Dukek Tesek Meng Sergin Mergezing, Bites, Michevaisor, Nicole Pashinian, Chuzum Merger, Sergin Yevit Hamakarkin. Ուրեմն ասեմ, որ 18 թվականից եւ արդեն ես տեսնելով, թե ինչպես հանցագործ քաղաքականությունը վարում Նիկոլ Փաշինյանը, ես արդեն ստիպած դուրս եկա կառավարության դեմ եւ սկսեցի ցույցը իրականացնել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ասեմ, որ ամեն ինչը սկսվեց այն բանից, երբ դու բոլոր հիշում եք, Մարիամ ջան, երբ որ Մավել Գրիգորյանի տնից հիշում եք արջի Vandaki taki terbaliusin kilovoskin hanetin, ansav yerkor, datakhaz nasas vor maveli tnits meg voski chen khane. De yes asi tgek amonish parza Nikola Anayet es voskin enek kerav, yev yes asas yes vstayem vor mavelin batsen tonelu, aselu ena hivanda mernuma u da mi prichin kni vor yan bas tonen. Yev etpes e yegav. Yes septemberi 10-in, 18 tvakanin imi geroch armeni het miasin Նստեցինք հասարակական կառավարության շենքի դեմը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, Ժողովուրդ ջան, իզլավ ճանաչում եմ։ Ես մեկուկես ամիս միջև հեղափոխությունը պարկացեի Վալոդիա Վետիսյանի հետ բետոնի վրա, ընդ Նիկոլ էին գոռում, հասկանում եք։ Ես եմ արդեն, որ Նիկոլ համար ռադիոտուն եմ գրավել 10 հոգով։ Եվ այսօր Նիկոլը իմ հանդեպ քաղաքական հետապնդում է իրականացնում, որովհետև ես ճիշտ եմ ասում, ինչպես միշտ ճիշտ եմ ասել։ Եվ ուրեմն, երբ որ ես հասարակականին ստա, ես պլակատներով սիրուն սաղ պատրաստեցի եւ խնդրեցի, որ Նիկոլը իշտի եւ պատասխանտա, թե որտեղից ուր են այդ 250 կիլո ոսկի, որ մավելի տնից հանել են։ Ուրեմն Նիկոլի մոտից մի օքի իջավ, այդպես էլ չկարծավ իմ հարցի պատասխանը տալ, եւ այդպես էլ 10 օր ես հացադուլի էի, Նիկոլ մի քանակ ամեկավանցավ իմ կողքից, ես դարձյալ մի պարոն Փաշինյան բարև աստուն է, էլի, այդքանի ձեր համար արել եմ։ Մեծ բարև տվեք, եկեք նայեք իմ առողջական զու ոնց է ու վերջի վերջը ուր են այս ոսկիները։ Այդպես էլ մի խոսքով Նիկոլից ոչ պատասխան չստացա, եւ երբ արդեն Նիկոլ հասկացա, որ նա չի կարող այդ պատասխանը տա, նա պարզապես ուհին, որ դուրս էր գալի, ոսկիները ռացիայով ասում են Աբեդիսյան դեմ փակեք, հասկանում եք։ Այդպես ես 10 օր հասադուլից հետո ես դուրս եկա եւ սկսեցի պայքարել Նիկոլի դեմ։ Դրանից հետո արդեն Նիկոլը սկսեց ինձ հետապնդել իր հանցագործ խմբի հետ միասին, 19 թվականից ես սկսեցի արդեն, դե աշխատում եմ, ես ինվալիդ մարդ եմ, Թզբեխ է ծախում, Հուսեյան Պողոտայում, քաղաքապետարանի աշխատողներ սկսեցին իմ հանդեպ արդեն հանցագործ սադիշ գործողություններ կատարել, դաժե մի անգամ իրանք իմ ձերից վերցրեցին փայտից Թզբեխ այդ խաչերը և շպրտեցին ետին, տրորեցին, հասկանում եք, նա պարզապես թուրք մենակ նման բան կարող է անել, որ հայկական խաչերը այդպես է տրորել ու ջարդել։ Ես դիմեցի քաղաքապետարան, խնդրեցի, որ քրեական գործ հարուցվի այս մարդկանց հանդեպ, ի տոկում ոչ մի բանի խոսքով չեղավ։ Իսկ այսօր թուղթ է եկել, նամակ է եկել ուրեմն ամսուկստանին քաղաքապետարանից, որ ես պետք է ինչ-որ շտրաֆներ ուծեմ, դուգանքներ ուծեմ, ինչի համար, որ իբրև 6 ամիս առաջ ես ինչ-որ առևտուր եմ արել, էլի, բայց դա շրջիկ առևտուրը, որը թույլատրում է ընդհանրապես Երևանի մեջ։ Ես բարկացած գնացի կառավարության դեմը եւ խնդրեցի, որ ինչ-որ մեկը ինչի պատասխան տա, որովհետեւ ավելորդ է գնալ բողոքելա, մենք չունենք որ քաղաքապետ, ոչ իշխանություն չկա բավարշը, բողոքելու տեղ չկա, որովհետեւ դատախազություն, դատավորներ, ոստիկաններ բոլորն արդեն դարձել են կոպիտա, ասած կներեք Նիկոլի մակլավիկները, հասկանում եք, դաժե ժուռնալիստները այսօր վախենում են նկարել մեզ, վախենում են ինձ ասուլից հրավիրեն, որովհետեւ Նիկոլ արդեն ինքան բոլորին արդեն հավաքում, հասկանում եք։ Եվ այդպես ես պատասխան չստացա, եկա տուն, միսօր առավոտը նորից գնացի կառավարության դեմը եւ նորից սկսեցի պահանջել, որ այդպես-այդպես պատասխանը տան։ Պատկերացրեք, մայորը մոտեցավ ինձ, ասում է՝ դու իրավունք չունեք ձեզ ցույց անելու, ասի ինչի՞ համար, պարոն մայոր, ես ընդամենը դիմակով, ձեռնոցներով եկել եմ, ասի իրականացնում եմ իմ ցույցը, իմ խաղաղ ցույցը, դա իմ իրավունքն է։ Պատկերացնեք, ոնց որ այն ֆաշիստների պես, այն բուլդոգշներին հրաման տան, ձերբակալեք այս մարդուն, ասում է։
Dacă e ceasas gnat mi-e rebosti ca un cacavari, asta e mecanic, zerele jartelov, este o res mreșchi savișe cu almirar gam. Asta nu e MPC jartelov, talan cu hoții mechinan. Mi-e hoți că talan bajin, mi-am chis paiesi în dea în urna ca în zevuf, e tot e sam, dița grenaivor, e rehat brișche cap, e fes capitan asi, paron capitan, duc raman extase, Nicolit, e din ce canon, va ghide kinș, duc pe că gânac, Ivan Tanus, bujum, stugumneri, asi paron capitan, e te, hai asta nu cam mart, vor iru hivanda, hokecan hivanda, vor imas ni sarten aselem, tasul tavacan în hasadul lui Jamanac, dar Nicol Pașiniana, it că noce miazin, vor un ghecat urbanit, medechir talanum, corța nume, nasca nume. Mi-a fost că vasi, parul, brișner, jan, e zis, avat, talam, des, argument, gânang, talek, stugumek, mulțumesc, stugek, taran, avani, hivan, danu, ce chibușa, ca, ia, ce stugumek, este to, bolul, dar nici nu stiți argument, mechiș, vedeți, vorbi, martu, voi, și hântiș, unii bastu, vă spun. Ies, ima, dumem, zis, Nicol Pașinianin. Ducând așician țatăr, măcar dacă e martec, vor arte numai stor ca ele rec dunum. Duc ce cara, im, numai ne liberană pachec, ies, micev, Vers pe care lui am, te nahort regim dem, te zeneman hansa gordi dem, ies arzapesa sur jamana ca șatkicia, ies cu zei patmele va papțel, te duvonțe de cunoșet, hai asta în talanum. Ies un. Asta. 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 Ես պատասխանում տալու խոսքերը համար, նա Արցախ արդեն ծախել է Ալիևի նման տականքի, որովհետև եթե այսօր նա Ալիևի գովում է, Ալիևը լավ մարդ է, նոր դրական պտես մարդու տրավանցուն թողեց, հասկանում եք, մեր ճշտամուն, ճշտամի, որը հրամայել է մեր զիվորի վիզը կտրել, հասկանում եք, նա այսօր գովում է ճշտամուն, նա ծախել է արդեն Արցախը։ Երկրորդ, Ան Հակոբյան վերջերս հիշում եք հայտարարեցի, որ $2 million փող են ծախել առազատուն ռեմոնտի համար, հարգելիս, $2 million, ես 5 հատ նման առազատուն Dacă գլուխ սարքեմ, ում մեկ հիմար է տեղ դնում ձեր հիմար տեղով, Ան Հակոբյան, դու ընդհանրապես իրավունքունս հայկին կոչվելու, դու թալանիչ կենթանի ես, այո, ես պատասխան եմ տալու խոսքի համար, երկրորդը, ուր եմ ավելի տնից վերջապես պատասխան տվեք, Նիկոլ, 250 կիլո ոսկին, լավագոր հերոստատուց ցույց տվեցին, Երկրորդ դատա խազնասումը ոսկիները չկան, դեր ոսկի չի էլ ուրեն այդ ոսկիները։ Սա երկրորդ հալան, երկրորդ հանցագործումը իր ազգի հանդեպ։ Երրորդը, $30 million էս որ փողը որ կերել է Սաշկից, դա ուրա։ Միջև այսօր փողը չկա։ Իրականում այդ $30 million որ Սաշկից նավեկալես, նա պարտավոր էր քրեական գործ հարուցեր ապուրենի հարստանալու հոդվածով մի հանցագործի հանդեպ, որ Արցախից եկավ դատա գրպանով։ Եվ դառնալով պատգամավոր, դա ես $30 million հենց այդպես բաշխման Նիկոլին, Նիկոլ վերցրով այդ կաշառքը, բացատրում ես հանցագործին, որը թալանել է եկիր տասնյակ միլիարդներով դոլարներ փող ունի, մինչև այդ նա գոռում էր Մերժեք Սերժին, Սաշիկը 50-50, թալանիչ հանցագործ, իսկ այսօր արդեն աղբյուրությունը բոլորի հետ, հասկանում եք։ Եվ ես այդ ամենի համար պատասխան պատրաստ եմ տալ, եւ ելեմ ասում, եւ մի հայտարարություն Նիկոլն արեց, հիշում եք, որ նա ասաց, որ ինքը թալանած փողերը հետ է բերում, բայց այս փողերի մի մասը նա փոխացում է պետական բյուջե, իսկ մյուս մասը շրջանցում է պետ բյուջեն և ծախում է պետք Ղարաբաղի համար, հասկանում եք, դա արդեն ցույց է տալիս, որ նա թալանիչ թուրքա, որովհետև հնարավոր չի, որ կներեք, դա ես չեմ կարող ձեր հետ խոսեմ, որովհետև մի մարդ, որ թուրքերի գովում է, դա թուրքա։ Երկրորդը, չի կարող նման բան լինել պետական բյուջե, եթե նա թալանած հետ է բերում, հարգելիս, ամեն մի կոպեկ լումա պետք է մնի պետական բյուջե, նա պետք է պատասխան տա աչոտա ժողովրդին, հասկանում եք, հաշվետու լունի ամեն մի կոպեկով, ինչ արել, տրոսիկ արել, մայկայ արել, կլումբիկ արել, ինչ արել, ամեն պիկա չեկերով արվի, ապացուցներով արի, ոչ թե ձևասումը, լավ մի հարց, այդ միլիոնավոր դոլարներ, որ դուք ասում եք, չեք փոխանցում պետական բյուջե, այլ ձեր քմաճուկից ասում եք, ուր են այդ փողերը, որտեղ պահում, մի լոգիկա, տանած մեջ է, անայ գրպանումը, հասկանում եք, դա նա ասում է չհասկանալով, բայց իրականում դա թալանա վերջին մակարդակի։ Այդ չեմ ասում պարգևամիջոցառումները, հասկանում եք, աշխատավարձի բարձրացումները սրանց, հարգելիս, այս փողը, որ այսօր նա ծախումա, թալանումա, ես հաշվարկել եմ,
այդ փողերը հերիքան էր, որ մենք գնենք, այնքան զենք, ու այնպիսի զենք էր, այնպիսի բրոնզ ժիլետներ մեր զինվորի համար, որ մենք 99%-ով կապահովենք մեր զինվորի անվտանգությունը, եւ մինչեւ Կասպիստով կասնենք, որովհետեւ մինչեւ Կասպիստով մեր հողերն են, եւ հետո Նախիջևան եւ Արևմտյան Հայաստան հասկանում ենք, եւ ոչ թե 2 տարի սոնա խոսքը բացում, որ Արցախ տարածքներ տա։ Գիտեք ինչ, ես այսօր որպես ընդդիմացություն չեմ տեսնում ոչ մեկին։ Ես ինքս արդեն տեսնում եմ, որ ամեն ինչ ձևական է, թող ոչ մեկին ինձանից չնեղանա։ Տես, ես 14 թվականից ես Բարգավաճ Հայաստանի մեջ էի, բայց հիմա արդեն իրանը չեմ հավատում, որ տեսնում եմ ամեն ինչ ձևական, հասկանում եք, ցավը տանեմ, եւ մի քանի խոսք կորոնավիրուսի համար։ Այսօր ոչ, ամեն մեկը իր համար աշխատում, իր գրպանի համար աշխատում, եւ մենք այսօր չունենք ընդդիմություն, ես չեմ հավատում արդեն ոչ մեկին, ես պեն հավատում։